Պարոն Մինասյան, հնչում են տեսակետներ, որ երկրորդ կապիտուլացիան ըստ էության թողնվում է Արցախի վրա։ Նախ սրա հետ կապված կուզենայի ձեր կարծիքը լսել, եւ Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը փաստաթուղթ էր հրապարակել, որտեղ պարզ նշվում էր, որ հարցը լուծվելու է ըստ էության Ադրբեջանի սահմանադրության համապատասխան, եւ այնտեղ, ինչպես նշեցիք, ինքնորոշման իրավունքի մասին էլ խոսք չկար։ Սրա հետ կապված ինչ կարող եք ասել, եւ նաեւ երկրորդ հարցը ձեզ ունեմ կապված կոռուպցիայի հետ։ Անի Սուրեն Պապիկյանի առանձնատունը որպես վերջին օրինակ թարմ։ Շատ լավ, արագ առաջին հարցին արցանագրենք մեկ բան, որ այն ինչ արեց Ադրբեջանի հանցագործ նախագահ Ալիևը Մյունխենյան համաժողովի ժամանակ, ոչ այլ ինչ էր, քան հայ ժողովրդի վզին փաթաթել Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության դավադիր եւ կապիտուլացիոն ելքը, եւ որը ըստ էության հետևանք է այն բանի, որ այսքան ժամանակ Հայաստանի գործող իշխանությունը փորձում է թե մեր հանրությանը, թե միջազգային հանրությանը ներկայացնել, թե իբր հայ ժողովուրդը հաշտվել է այն դառը իրականության հետ, որ մենք կորցրել ենք Արցախը կամ կորցրել ենք Հայաստանը պաշտպանելու, հայ ժողովրդին պաշտպանելու կարողականությունը, ու սա իրար հետ սինխրոնիզացված վարքագիծը, մեկը Հայաստանի ներսում իր իշխանությունը պահելու ուղղված գործողությունն անում, մյուսը Ալիևը միջազգային հանրությանը եւ իր երկրի ներսում իր դիրքերը ամրապնդելուն ուղղված գործողություն անում, երկուսն էլ դեմ են հայ ժողովրդի ընդհանուր իրավունքներին, չէ՞, ընդհանուր մեր պատկերացումներին։ Կապիտուլացիա ասված արտահայտությունը, չմոռանանք մենք, որ 2020 թվականի նոյեմբերի 9-10-ի խայտառակությունը, դա արդեն իսկ Արցախը, Արցախի տարածքները Ադրբեջանին թողելու ոչ իրավաչափ հանցագործ վարկագիծներ Նիկոլ Փաշինյանի։ Ո՞վ է Նիկոլ Փաշինյանը, որ պետք է օրինակա ստորագրի Արցախի տարածքները Ադրբեջանին հանձնելու մասին։ Ո՞վ է, ինչ իրավասություն ունի։ Հիմա երբ որ ինքը ձերկերը լվացնում է, ասում է Արցախը թող երկխոսի, հարց առաջանում, բա դու ո՞վ էիր, որ այն ժամանակ ստորագրում էիր դա։ Ո՞վ էիր, որ երկու կարևորագույն կյանքի ճանապարհներ, մեկը հանձնում էիր, մյուսն էլ փոխանցում էիր այլ մեխանիզմով։ Եվ հետևաբար, երբ որ խոսում է երկրորդ կապիտուլացիայի մասին, ես այլևս այդ բառիցել եմ սկսում արդեն բանալնել, որովհետև սա արդեն կապիտուլացիա չի, այս բառի բացատրությունը չգիտեմ ինչ կարող է լինել, բայց թողնել անպաշտպան Արցախին գայլային այդ ոհմակների մեջ եւ հիմնավորել, որ Արցախն է որոշելու ինչպես շարժվի առաջ կամ Արցախի հայությունը, նշանակում է կրկնակի երրակի դավաճանություն գործել նորից։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի դրսևորումներին, ակնհայտ է, որ այս իշխանության պայմաններում այնքան են հովանավորությունը, կոռուպցիայի ամենատարբեր երևույթները աչք զառնող, որ նույնիսկ այսպես կոչված նախկիններ եզրույթի ներքո կոռուպցիոներ անձինք լպտի շատ գրքեր կարդան, տեխնոլոգիաներ տիրապետեն, որ սրանց մեխանիզմների գոնե 10%-ին տիրապետեն։ Տեսեք, ըստ օրենքի արդեն իսկ հրապարակումները բավարար պետք է լինեն անհրաժեշտ ողջամիտ կասկածի դեպքում իրականացնել քրեական վարույթներ։ Տեսնենք ինչ կլինի ընթացքում, նաև մենք մեր գործողությունների մասին կմանրամասնենք, բայց առերևույթ առաջին հայացքից նման հայտարարությունները, ես կարծում եմ, պետք է իրավապահ մարմինների համար լինեն բավարար հիմքեր նախաձեռնելու համապատասխան վարույթները։